Հանձնաժողովից բացի նաև առաջնորդների մակարդակով հանդիպման մասին էին խոսում։ Մակարդակով հանդիպման համաձայնություն չկա, Հայաստանի Հանրապետությունը նման յուրաքանչյուր առաջարկ պատրաստ է քննարկել։ Երեկ Ռուսաստանի նախագահի քննականը հայտարարեց, որ ազդակեցած է Նիկոլ Փաշինյանը Սանկտպետերբուրգում կմասնակցի Յադրո գագաթնաշարի։ Մենք, եթե ես չեմ սխալվում, ԵԱՏՄ նախագահող երկիր ենք դառնում եւ անձամբ ես չգիտեմ, որոշում այս պահին չկա, բայց անձամբ ես կարծում եմ, որ նախագահությունը ստանձնելու համար ԵԱՏՄ-ում Հայաստանը պետք է մասնակցի, որովհետեւ մենք այդ կառույցի նախագահությունն ենք ստանձնում եւ դա տնտեսական առումով մեր հիմա այս պայդրության մեր տնտեսական միջավայրն է նաեւ ապահովում։ Բայց հիմա խնդիրներ է ստեղծում Ռուսաստանը տնտեսական, օրինակ Լարսում հիմա կուտակումներ են, նշվում է որպես պատճառ եղանակային վատ պայմանները, բայց այսօր վարչապետի աշխատակազմի ղեկավարը գրառում էր արել եւ նշում է, որ ոչ մի Լարսի անցակետի փակում չի կարող ազդեցություն ունենալ մեր ինքնիշխանության վրա։ Ըստ էության ակնարկում է վարչապետի աշխատակազմի ղեկավարը, որ Լարսը փակվել է քաղաքական պատճառներով, դուք ինչ կարող եք ասել։ Ես նման ակնարկ չեմ տեսնում, իմ ունեցած տեղեկություններով տեղի է ունեցել այդ սահմանակետում ծառայություն իրականացնող մարմինների հերթափոխի փոփոխություն եւ նման իրավիճակ է ստեղծվել նաեւ Ադրբեջան-Ռուսաստան սահմանը, Ադրբեջան-Վրաստան կամ Ադրբեջան-Ռուսաստան սահմանի հատվածում, եւ ես կխնդրեմ չշտապել նման, չեմ բացառում, որ կարող է քաղաքական բանալ, բայց ես խնդրում եմ չշտապել եւ նման հետեւություններ չանել։ Իսկ որ ասում եք կարող է քաղաքական պատճառ լինել, ինչ նկատի ունեք, ինչից է դա եղել։ Ինչ հասկացա։ Որ ասում եք կարող է եւ քաղաքական։ Չեք նկատել, որ քաղաքական հարաբերությունները մի քիչ լարված են։ Ինչ թվում է նկատել եք, այդ այն նկատում։